Ես Մագան եմ, 16 տարեկան, սովորում եմ բժշկական քոլեջում, երկրորդ կուրսի ուսանող եմ։ Իմ երրորդ հավաքն է, շատ տպավորված, շատ լավ օրեր ենք ունենում։ Գյուղը շատ ենք հավանել, շատ սիրուն է, բնակիչները շատ լավ են ընդունել մեզ։ Ու ընդհանուր տեղ հիմնականում բնությունը, ամեն ինչը, իրար օգնելը շատ-շատ լավ է, շատ։ Իսկ կապրեիր այս գյուղում։ Չեմ կարող։ Չես կարող, չես կարող ապրել։ Չէ, տենց հենց միշտ չեմ կարող ապրեմ։ Էքստրեմալ պայմաններ կարան լինեն տարբեր ժամանակ, չես կարող ասես ինչպես ու ոնց։ Ու մի քիչ էլ խորանալով մասնագիտությանս մեջ, ինձ թվում է այդ ավելի շատ կօգնի ինձ, որովհետև ստեղ մենք սովորում ենք ոչ միայն ֆիզիկապես, այլ հոգեպես պատրաստված լինել, իսկ բժիշկները նաև պետք է հոգեպես պատրաստված լինեն բոլոր դեպքերում։ Ինձ թվում է բոլոր դասերը կարևոր են, բայց ավելի շատ բուժօգնությունն ու տակտիկան ինձ համար։ Դժվարությունները հաղթահարում ենք միասին, ոչ թե միայնակ, ու փորձում ենք բոլորս միմյանց աջակցել, կապ չունի դե լինի ֆիզիկապես, թե հոգեպես։ Բոլորը շատ-շատ լավն են, շատ լավն են, բայց ընկեր Աննան էլ շատ ուրիշ է։ Ինձ թվում է բոլորիս համար։